Արևմտյան Հայաստանի պետական հերոսականների հերթական թողարկումն է Փարեվցուզին։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Գագիկ Մկրտչյան։ Արևմտյան Հայաստանի հայր ու հարցին շուրջ։ Կոչկունային կողմերը թույլ տալ ԿԽՄԿ-ն փոլոր ճանապարհներով, Աթրին Ֆերձոյի ճանապարհով մուտք Արցախ։ Միավորված ազգերու կազմակերպության Միացյալ Թագավորության ներկայացուցիչ։ Կարգավիճակը ծայրահեղ ծանր է, պետք է հրատապություն գտնել Շվեցարիայի ներկայացուցիչը Արցախ հումանիտար ճգնաժամի մասին։ Փակվի կողմեն Երևանված պահեստազորային համար Հայաստանի Հանրապետության Կառավարությունը թիմերը մարդիրամուկներու Եվրոպական թաթարան։ Շովի աղետի գոտին զոհերու թիվը գավելնա։ Փորձագիտական հանձնաժողով կքննարկեն կատար հնավայրին նորահայտ հուշարձանին կարգավիճակ տալու հնարավորությունը։ 19-ամյա Գագիկ Մկրտչյանը պետք է զորակոչվի 2019 թվականին, սակայն ֆինանսական խնդիրներու պատճառով չէր կարծել քալ հայրենիք։ Մայրիկ պատմել, որ տղայի մեկնումը 2020 թվականին օգոստոսը եղել է շատ հապճեպ։ Գագիկի միանգամից որոշել է, որ պիտի գնա պարտք տալու հայրենիքը։ Ռոստովեն Թրիչկո օգոստոս 14-ին է եղել։ Համավարակով պայմանավորված բավական դժվարությամբ են կրցել ինքնաթիռի տոմս գտնել։ Տղան արգել է մորին հետ քալ Հայաստան, Գյումրու զինգամուսարյան սկիզբը հրաժարվել են զորակոչվել Գագիկը, ասելով, որ ուշացել է, թող գնա ու ներկայանա հաջորդը։ Գագիկը փողակարգերի որոշումը հայտարարել, որ առանց այդ ուշացել է ծառայության մեկնումն ու պահանջեր, որ հարստանհապաղ լուծեն։ Գագիկը զորակոչվել է օգոստոս 24-ին ծառայության վայրն ըստ վիճակահանության ճրականներ։ Լուրավոր Գագիկն ու ընկերները զոհվել են զորամասը հետաքրքրեն տղային ստացած զանգով։ Տղան մայրը հայտնել է, որ ընկերներով պատասխանված են եկեղեցուն ու կողը։ Զենքունին, սակայն, իրենց հետ կան ծանր վիրավորներ և չգիտեն ինչպես դուրս գան տարածքեն, որն արդեն ճշտամու վերահսկողության տակ է։ Դա եղել է Գագիկին ստացած վերջին հեռախոսազանգը, որում ներում ընթացքը հարազատները փորձ են հանդիպել Գագիկին ճանաչող վիրավոր զինծառայեկիցները։ Վերջիններս պնդել են, որ Գագիկը ոչ չի անգամ վիրավոր չէ, սակայն չգիտեն, թե կոնկրետ որտեղ ենա։ Լուսինեն գսել, որ այդ կար ժամանակամիջոցը շատերին հասուցել անոր ճանչնալ, բոլորը խոսելիս կնշեն Ռուսաստանը եկած տաճվածներով տղան։ Գագիկը տաճվածներով սիրահար է, իր մամինը շարիտակից չկգնվող տաճվածներ կային։ Կրծքավանդակին մասը մեծ տաճվածք ուներ, հայերեն գրված էր, միայն Աստված ինձի կթաթե։ Հետագայից, երբ տղայից խոշտանգված տին հասավ հարազատները, մամնի վրա թանակի հարվածներ կային ու հատկապես խոցեր էին Աստված փառը։ Գագիկ Մկրտչյանի մասին պատմող հոդվածն առկա է մեր կայքին մեջ։ Հայոց դեմ իրականացված ցեղասպանությունը կազմակերպված և անողոք կերպով անցկացնելու համար Միություն և առաջադիմություն կուսակցության կենտրոնական կոմիտեի որոշմամբ 2014 թվական փետրվարը ստեղծվեց 3-ի գործադիր կոմիտեն, կազմված դոկտոր Նազմեն Շաքիր Բեհադիդյան և Միթհատ Շուքերեն։ Երթուրքական հերապետությունը Թալիա Թենվերը և Ջեմալը կգործեր այս կոմիտեի միջոցով, որը վրա դրված էր Օսմանյան Ասոցիացիան ամբողջ հայության տեղահանման և ջարդերու կազմակերպման ու իրագործման ողջ պատասխանատվությունը։ Կոմիտեն որոշված էր ամնալայն լիազորություններով մանրամասն մշակել իր հայերու տեղահանության և ոչնչացման բոլոր տեխնիկական հարցերը, անոնց տեղահանման ժամկետները, շրջանները ու տեղահանման ուղիները և վայրերը, ոչնչացման նպատակով անոնց կենտրոնացման վայրերը և այլն։ Դոկտոր Նազմը, որը նաև երիտասարդ ղեկավարներին և հայոց ցեղասպանության գլխավոր ղեկավարներին մեկն էր, ելույթ ունենալով կուսակցության գաղտնի նիստային մեկը, երբ վերջնականապես որոշում ընդունվեցավ հայերու ցեղասպանության մասին, նշել է. «Հայ ժողովուրդը պետք է ոչնչացնել հիմնովին, որպեսզի ոչ մի հայ մնա մեր երկիրը և մոռացվի այդ անունն իսկ, այժմ պատերազմ կընթանա, այսպիսի հարմար առիթ այլևս չի լալու. Մեծ պետություններու միջամտությունը և համաշխարհային մամուլի աղմկոտ բողոքներն աննկատ կմնան, իսկ եթե անոնք հիմնան, ապա կդրվին կադրված փաստին առջև և այդպեսով հարցը կվերանա»։ Այս անգամ իր գործողությունները պետք է հայերու ամբողջակավ ճչացման բնույթ կրեն, անհրաժեշտ է ճչացնել բոլորը մինչև վերջին մարդը։ Ես կուզեմ, որ այս հողին վրա թուրքերը միայն թուրք ապրե և անբաժանելիորեն տիրապետ է։ Երեքի կոմիտեի տրամադրության տակ դրվեցավ այսպես կոչված հատուկ կազմակերպությունը, որը ստեղծվել է երիտասարդ կուսակցության որոշումը և անոր վրա է դրված հայերու ցեղասպանության իրագործման պարտականությունը։ Անոր անմիջական ղեկավարը Շաքիր Բեհաեդինը հատուկ կազմակերպությունը կազմվեց բանտերեն հատուկ այդ նպատակով արձակված քրեական հաստագործներ են, չեթեններ են, ավազակախմբեր են, որոնք ընդունակային ամենաթաժան վճռագործության։ Փետրվար 12-ին 20 հայ պաշտոնյաներու պաշտոնազրկությունները, Օսմանյան Փանակի հայ սպաներու ցերփակալությունները զինաթափված հայ զինվորներ են բանվորական վաշտերու կազմավորումը։ Արդեն փետրվար 18-ին երիտասարդ կենտրոնական մամուլի լիազոր Բեհադեն Շաքիի ստորագրությամբ կուսակցության շրջանային պատվիրակները հեղասնամակներով հաղորդվեց հայերու բնաջնջման որոշումն ու ծրագիրը։
Միացյալ Թագավորությունը կշարունակի խորապես մտահոգվել Բերձորի ճանապարհի խափանման, որը կվտանգի կյանք փրկող տեղորայքի բուժծառայություններու եւ անհրաժեշտ պարագաներու ապրանքներու մատակարարումը, որը մարդասիրական հետևանքներ կառաջացնի տեղի բնակչության համար։ Բաքվի կողմին լիակատար շրջափակման հետևանքով Արցախում մատա իրավիճակի վատթարացման առնչությամբ Հայաստանի Հանրապետության պահանջով հրավիրված մական վտանգության խորհրդի հրատապնից ունեցած ելույթով միջազգային ազգերի կազմակերպությունը Միացյալ Թագավորության ներկայացուցիչը նա ընդգծեց, որ շատ կարևոր է, որ միջազգային ազգերի կազմակերպության միջազգային թաթարնի որոշումը հարգվի ապահովելով Բերձորի ճանապարհով երկու ուղղություններով անխոչընդոտ տեղաշարժը։ Մենք ոչ կրեն կողմերը թույլ տալ Գամիր Խաչի միջազգային կոմիտեն բոլոր ճանապարհներով Աթվին Բերձորի ճանապարհով մուտք գործել, որպեսզի կազմակերպությունը կարողանա ինքնական աշխատանք իրագործել։ Բոլոր կողմերը պարտավոր են ձեռն պահպանել մարդասիրական օգնությունը քաղաքականացնել, որպեսզի հնարավոր լավ օգնել քաղաքացիական բնակչության կարիքները, ասավ նա։ Մարկը Միացյալ Թագավորության ներկայացուցիչը նշեց, որ չենք ողջունեն Հայաստանի Հանրապետության եւ Փակվի միջև միջազգային գործընթացները։ Վերջին շրջանի Եվրոպական Միության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հյուրընկալած հանդիպումները նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ջանքերին ասողությամբ։ Կոչ կրեն կողմերը կրկնապատկել ջանքերին այս բանակցությունները հասնելու նաեւ խաղաղության, դիվանագիտությամբ եւ միջազգային ազգերու կազմակերպության կառավարությամբ եւ հոգով հնարավոր է կողմերը ավելի մոտ բերել խաղաղության, հայտարարեց նա։ Շվեյցարիան կոչ կրել Ռուսաստանի եւ Փակում հավատարիմնալ 2020 թվական նոյեմբերին հայտարարությամբ ստացած իրենց հանձնարարությունները, ինչպես նաեւ արտադրության միջազգային թաթարանի փետրվար 22-ի որոշմանը, որով Փակում պետք է ձեռնարկի բոլոր հնարավոր միջոցները Բերձորի ճանապարհով ապահովելու երկու ուղղություններով անխոչընդոտ ապրանքներու, փեռներու եւ մարդկանց տեղաշարժը։ Ընդգծենք նաեւ, որ պետք է ապահովել խոչընդոտ մուտքը մարդասիրական գործունեության իրականացող կազմակերպություններու համար, ինչպես որը կպահանջվում մարդասիրական միջազգային իրավունքով։ Կոչ կրեն գտնել հումանիտար կոնսենսուս, որպեսզի մարդասիրական օգնությունը հասնի այն միջկարակցությունը, որ ունի ատոր կարիքը։ Գամիր Խաչի միջազգային կոմիտեն պետք է վերականգնի իր գործունեությունը տարած շրջան առանց խոչընդոտներու։ Կոչ կրեն կողմերը ձեռնարկել լարվածության թուլացման ուղղված միջոցառումները եւ ջանքերը կորցնել հարաբերությունների նորմալացման եւ խաղաղության պայմանագրի կնքման համար։ Շվեյցարիան հանձնարարի աջակցանքերը առաջ մղել բարեխղճությամբ, եթե երկու կողմերը հետաքրքրված են ատորով։ Շվեյցարիան հանձնարարի լուժերու սահմանները ապահովելու մարդասիրական ճգնաժամի զարգացման հետագա խախում մտգծրեմ երված ազգերու կազմակերպության ԱԽ Շվեյցարիան ներկայացուցիչը։ Բաքվի կողմին օգոստոս 16-ին կերևորված պահեստազորայինի համար Հայաստանի Հանրապետության կառավարությունը դիմել է Եվրոպական թաթարան Բաքվի նկատմամբ կիրառ միջոցքի իրարելու պահանջով։ Հյուրերային տեղեկությունները հայտնել են միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչի Գրասենյակի մամուլի խոսնակ Հասմիկ Սամվելյանը։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարություն հայտնեց, որ օգոստոս 16-ին պաշտազորային գովոն նախնական տվյալներով ինքնակամ թողել է մարտական դիրքը զինքահայտնաբերելու նպատակով կընդհանուրողական աշխատանքներ։ Ավելի ուշ ադրբեջանական կողմը հայտարարեց, որ ծրփակալերեն հայզին ծառայողը հակառակորդ հարիթը բաց թողեց հերթական նպատակակատվությունը տարածելուն համար, նշելով, թե իբր դիվերսիոներ թափանցման փորձ է եղել։ Ավելի ուշ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը ներկայացուց տեսանույթը, որտեղ կերևային ինչպես են փակվի զինվաճուժերը խումբը զինծառայողները կմոտնան, թերևս չպարզված հանգամանքները ադրբեջանական կողմը հայտնված պահեստազորային գովին նախկզրուցեն անոր հետ ապակ ծրփակալեն եւ մեխանով կտեղափոխեն անհայտ ուղությամբ։ Ջավախքի շովի հանգստավայրը տեղի ունեցած տարերային աղետի գոտի եւս մեկ զոհի մարմինը հայտնաբերվեր։ Օգոստոս 16-ին թրությամբ զոհերու թիվը հասել է 26-ի։ Տեղեկությունը հաստատել են Եկին գործերու նախարարության արտակարգ իրավիճակներու կառավարման ծառայությունը, այս պահին գովորովի 7 անհետ կորած։ Հիշեցնենք, որ օգոստոս 3-ին շովի հանգստավայրը սողացքային փլուզումներ են տեղի ունեցել։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության պատմության եւ մշակույթի հիշարձաններու պահպանության վարչության պատմամշակութային ժառանգության գիտատեսական կենտրոն եւ պատմամշակութային արքելոս թանգարաններով պատմական միջավայրի պահպանության ծառայություն պոակներու մասնագետներն աիցելել են Արագածոտնի մարզի ծինակատար հնավայրը։ Ըստ նախարարության տարածած հաղորդակցության աշխատանքային խումբը ծանոթացել է 10-րդ տարին իրականացող վիշապաքարերու պեղումներու ընթացքին, ուսումնասիրվել են հիշարձաններու եւ նախատեսող պահպանական գոտի ներս սահմանները։ Համակենի ներկայացուցիչներու ներկայացմամբ տարածքը իրենց համար միշտ սրփավայր է եղել, ինչ տարածքը առկա վիշապաքարերն ու շարապատկերները պահպանվել են համայնքի կողմեն։ Առաջիկա կազմված փաստաթուղթերը կներկայացվեն նախարարություն եւ կքննարկին փորձագիտական հանձնաժողովի կողմեն։ Դիակատար հնավայրներու հայտ հուշարձանին կարգավիճակը տալու եւ պահպանման գոտին հաստատելուն համար։ Ներավարտին կունգտրին քայ ժողովրդական երգ Էգոյի Մանչ Շուշան Խաչատյանին կատարմամբ։ Մացեք, բարյավ։
İnçanu ser mere